Ժամանակով կատուն ճոն էր, շունն էլ գլխին գդակ չուներ, միայն, գիտեմ ոչ, որդեանց որդի ճանկել էր մի գառան մորթի։ Եկաւ մի օր, ձմեռուան մտին, կատուի կուշտը տարաւ մորթին։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բաց-բաց կուճին թափ-թափ տալով, ծանր ու մեծ, ուստա կատուի շեմքում կանգնեց։ Բարի աջողում, ուստա փիսո, գլուխս մերսեց, ի սեր Աստծո, առ էս մորթին ու ինձ համար մի գդակ կարիք, վարձիդ համար միամիտ մնա, համա-համա շատ չուշանա։ Աչքիս վրա, քեռի քուչի, մի գդակ ա, հո մի քարք չի, քու թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսելն էլ ամոթ ա։ Ինչ մեծ բան ա, տո, հեր օրհնած, միայն, միայն մի գդակի վարձ։ Ուստեն ո՞ւր ա, փափախս ո՞ւր ա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկաւ քուրքը հագին, շանը տեսաւ, բեղի տակին, իրեն-իրեն քիչ փնթփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարաւ, վահ, տնաշեն, չես թողանում մի շունչ քաշեն, հեշտ բան հո չի, հլա նոր եմ ցրցամ տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրհնած, էդ ենց ասա, էդ բարկանալդ էլ ընչիս ա, փող եմ տվել, վախտին կարի, թե չէ ասա էգուց արի, համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր, գնամ ու գամ։ Ասաւ քուչին ու նեղացած։ Վերադարձաւ գլուխը բաց։ Մին էլ եկաւ, դարձեալ չկար։ Էս անգամը դիպան իրար, էլ անպատիվ անկարգ խոսքեր, էլ հին ու նոր, էլ հեր ու մեր, էլ գող փիսո, էլ քաչալ շուն։ Էն օրվանից մինչև օրս էլ շունն էս բանը չի մոռացել։ Մտքում հլա դեռ պահում ա, որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին ետում, ետ ա ուզում։